Անկախ ամենից միշտ էլ խոսում են, օրինակ, որ գոյություն ունի քարաչապտարություն, որի միայն մի հարթությունն ենք մենք կազմում, այսինքն մակերևույթը կարծես, եւ այդ չորրորդ չափողականության մեջ օրինակ ապրում են այլեյակներ, օրինակ այլմորակայիններ, որոնց մենք չենք կարող հետևել, բայց ժամանակ առ ժամանակ արտահոտ երևույթներ ենք տեսնում։ Դա չի բացառում մաթեմատիկորեն, այսինքն մաթեմատիկորեն մենք կարող ենք ենթադրաբար համարել, որ գոյություն ունի քառաչափ, հնգաչափ, վեցաչափ եւ ավելի բարձր չափողականության տարածություններ։ Պարզապես մենք երկրաչափական մեր մտածելակերպը թույլ չի տալիս մեր պատկերացում դա տեսնել, ընկալել եւ չկա առանձին ապացույց, որ դա իրոք գոյություն ունի։ Եթե հիպոթետիկ վերցնենք, երբևիցե այդպիսի բան կարող է լինել, այո, որ մարդը կարողանա թափանցել կամ ընկալել նաև ավելի բարձր չափողականության տարածությունը, բացի մեր եռաչափից։ Դե վաղվա համար ոչ մի այդպես լուրջ բան չունենք, հիմք չունենք մտածելու վաղա կամ երբևից է, բայց այսինքն որևէ կոնկրետ օր, բայց երբևից է չի բացառվում, որ այսինքն որ երբևից է հասնենք դրան։ Իհարկե ամեն մի մեզնից վեր երևույթ մեզ համար չհասկացված ինչ-որտեղ նաև վտանգ է պարունակում։ Ինչպես ես ասացի, օրինակ եթե լինեն մեզնից ավելի խելացի էակներ, շատ հնարավոր է մեզ տրկացնեն կամ վերացնեն, բայց գիտությունը զարմանալի մի հատկություն ունի, միշտ ուզում է, եւ ընդհանրապես մարդը, հետաքրքրասիրությունը ամեն ինչին գերազանցում է, նույնիսկ վախին, նույնիսկ վտանգին։ Եթե մի բան հետաքրքիր է ձեզ համար, դուք էլ չեք կանգ առնում, ասեք, վայ, վտանգավոր է, չգնամ նայեմ, ուզում եք ամբողջ գնաք տեսնեք, թե դա ինչ է։ Դա մարդու երևի հոգեբանություն է, որը կարծում է, որ առաջ է տանում մարդկությանը, դա մեր առաջընթացի հենց գրավականն է։